Ինչ կարծիք ունեք գործող իշխանության մասին։ Շատ վատ։ Շատ վատ։ Շատ ահավոր հիասթափված եմ եւ երբեք չեմ էլ ընտրել եւ չեմ էլ պատրաստվում ընտրելու։ Ահավոր վիճակ ա։ Սա ինձ հիշեցնում ա պատմությունը ուսումնասիրելուց, ինձ ստալինյան դարաշրջանը։ Ես ասեցի, ես սենց ուզեցի, ես ինչ ուզում են էլ անում ա ժողովրդի գլխին, ինչ ուզում ա։ Եվ իմ կարծիքով հիմար կլինի այն մարդը, այն Հայաստանի բնակիչը, որը կընտրի Փաշինյանին։ Շատ հիմար կլինի։ Ինչ եք կարծում, հարիր է երկրի ղեկավարին հանրային կերպով կուկուրուզ եւ պերաշկի ուտելը։ Ոչ, դա ցույց ա տալի, իբր թե ուզում է ցույց տա, որ նա ժողովրդական մարդ ա, բայց ոչ, ժողովրդական չի։ Նա հակաժողովրդական մարդ ա։ Նա ինչ կուկուրուզ ուտելով ինչ ա ուզում ապացուցի, յանիմ ինքը այնքան աղքատ ա, այնքան հասարակ ժողովրդի նման ա, որ կուկուրուզ ա ուտում կամ պերաշկի ա ուտում։ Այդ միլիոնանոց նշանդրեք Ալեն Սիմոնյանը որ արեց, պերաշկի ուտողի մարդի հարիր էր դա, հարիր չի, ոչ մի բան էլ հարիր չի։ Նենց որ անգամ էս փողոցով քայլելը էլ հաճույք չի պատճառում, ինչ որ առաջ էր։ Սխալ են ժողովուրդը, չպետք ա ընտրեն, ոչ մի դեպքում։